Մարդը որպեսզի կարողանա կրթություն առնել, ասենք կարևոր հատկանիշներից մեկն է, որ մարդը լինի խոնար, լսող։ Երկրորդը ջանասեր լինի, իր վրա աշխատելու, լսածի վրա մտածելու։ Ավելի այսօր երկրորդի հետ կապված եմ ուզում խոսել։ Մտածելու կարողությունը Աստծուց շնորհված պարգև է մարդուն։ Նայեք բնության մեջ, տեսանելի աշխարհում, ինչքան կենդանական հարուստ տեսականյով երկիրը լցված է, մարդն է, որ կարող է մտածել, զարգանալ, լսելով, տեսնելով, իր մտածելու այդ կարողությունով շատ մեծ բաների հասնել։ Կենդանական աշխարհը ռեֆլեքսային կարգով է։ Ինչ ռեֆլեքսային կարգ դրված է նրանում, այդ կարգով են իրենք գնում, դարերով էլ նույնն են։ Մարդն է, որ փոխվի։ Եվ այդ փոփոխությունը հիմնականում տեղի է ունենում մտքի հիման վրա։ Այդ կարողությունը փոփոխվող է։ Մտածելու կարողությունը փոփոխվող է, կարա զարգանա, աճի։ Եթե մարդը վարժեցնում է իր մտածելու կարողությունը, մանավանդ հոգևոր մարդ, որ լսածի վրա մտածում է, կամ սովորածը իր կարողության չափով, բարձ մտքերը իր կարողության համեմատ փոխանցում է մեկին, դրանք օգնում են, որ արծարծի իր լսածը, փոխանցելը օգնում է, որ նորից մտածի ինչ էր լսել, կարևոր մտքերը փոխանցի ինչ-որ մեկին, վկայի Քրիստոսի մասին։ Ամենը ազդում է, որ մարդը մտածելու, իր լսածի վրա նպաստում են մտածի։ Սակայն եթե մարդը այդ ուղղությամբ հոգ չի անում, մտածելու կարողության վրա չաշխատի, ինքը կարող է գալ հավաքույթ, լսել խոսքը, բայց մոռացուկ լսող լինել։ Ոչինչ, նույնիսկ ոչինչ չմնա մարդու մեջ։ Կարող է 1 ժամ հետո ինչ-որ բան հիշեցնես, հիշի։ 1 օր հետո էլ չհիշի, եթե չի մտածել իր լսածի վրա։ Օրինակ, հարազատներ ունեի, որ հավաքվել էին Զատկի տոնին եկել էին այստեղ, երբ որ մեր հավաքույթից հետո տունը հավաքված էինք, հարցրեցի, ինչ եք հիշում։ Մեկ ասեց, դե նույն բաներն էին խոսում, նույն բաները լսեցինք։ Լավ, ասեցի, ես ձեզ մի բան հիշեցնեմ խոսքերից։ Մի նախադասություն Քրիստոսի մասին, որ եղբայրները խոսել էին։ Հիշեցրեցի, ասին, հա, դա հիշում ենք։ Բայց ճիշտ է, ես դա չգիտեի, նոր լսեցի։ Այդ ասողն ասեց։ Ես չեմ մեղադրում, գիտեք, մեղադրանքիս հարց չի։ Իմ անհանգստությունը սա է։ Մարդը ուշադիր չի իր լսածին։ Կրթվելուն վարժված մարդը կարևորություն է տալիս կրթությանը։ Ինչին դու կարևորություն ես տալի, միտքդ, ուշադրությունդ դրա մեջ է։ Ինչը դու օգտագործում ես կյանքումդ, սկսում ես քո բաց տեղերն ավելի նկատել։ Ինչու, ասենք, հարցեր կամ խնդիրներ դժվարանում ես պատասխան տեսնել, երբ որ լսում ես քարոզ, պատասխանը, որ խոսվում է, վերցնում ես, բայց եթե դրանց մասին դու չես անհանգստացած, չես մտածած, կլսես քարոզը, քեզ վերաբերվող կյանքիդ կարևոր հարցերի պատասխաններ կխոսվի, բայց դու չես տեսնի, այդ քեզ համար կարևոր է։ Հետևաբար, կրթության հետևող մարդը վարժվում է կրթվելուն։ Երբ որ մարդը անտարբեր լինի, հեշտությամբ կարա սատանան մարդու վրա ազդի, մինչև անգամ ժողովի մասնակցող մարդու, հավաքույթի գա, բայց միտքը փակ մնա։
չհասկանա, ասի այսօր հավաքույթից ոչ մի բան չհասկացա։ Իր համար այդպես լինի, բայց մյուսների համար այդպես չի։ Նայում ես մարդիկ, որոնք լսածի վրա մտածում են, իրենք աշխատում են իրենց վրա, մտածելն էլ մի աշխատանք է, որ քո ներքնաշխարհում է տեղի ունենում։ Մտածում են իրենց լսածի վրա, երբ որ մտածում են, դա կարծես մի հնարավորություն է պարգև Աստծուց, որ դու վերլուծես, շատ բաներ կարող ես լսել, որը պահես, որը մերժես։ Քննության հնարավորություն է Աստված պարգևել մարդուն, որն է բարի միտք, դա պահես, որն է, որ Աստծուց չի, մերժես դա։ Շատ մարդիկ այդ բարի կարողությունը, որ Աստծուց ունեն, գործածում են չար կերպով, աշխատում են խորամանկություն սովորել, մարդ խաբել սովորել, չար խորհուրդներ պահել իրենց մեջ, ժամանակներ հետո դառնում են խորամանկ չար մարդ։ Այն մարդիկ, որոնք Աստծո միտքն ու խորհուրդներն են պահում, Աստծո մասին լսածի վրա մտածում են, նրանց հավատքը մեծանում է, ավելի են կարողանում վստահել Աստծուն, որքան Քրիստոսի իրենց փրկչի մասին լսում են և մտածում նրա այդ լսածի համեմատ, այնքան ավելի է իրենց վստահությունը Քրիստոսի հանդեպ մեծանում։ Սակայն եթե չեն մտածում, փորձության ժամին շատ տկար անզոր են։ Օրինակ կարող է հասարակ թվալ, հարատևում են շատ մարդիկ տարօրինակ վախով ապրելուն։ Վախով։ Եթե հարցնես դու վստահ ես, որ փրկված ես, ինքը պատասխան չի ունենա, որովհետև այդ ուղղությամբ շատ քարոզ թեկուզ լսել է, գիրքը գուցե շատ անգամ կարդացել, բայց չի մտածել, այդ հարցերի պատասխանը աչքիս առաջ էր։ Կամ Քրիստոսի մեծության մասին ես լսեցի, փառավոր Աստված է նա, աշխարհի փրկիչ, լսեցի նրա մասին, բայց ինչ օգուտ, ինչ պահեցի իմ մեջ այդ լսածից, այդ ինֆորմացիայից, ես դրանով ապրում եմ, փորձության ժամին կարողանում եմ ասել, գրված է, եկող վախի ստրեսների մտքերին կարողանում եմ պատասխանել, թե չունեմ ոչինչ, չի պահել մեջը, մոռացել է։ Պատկերացնում եք, այդպիսի մարդու համար բոլոր ժողովուրդները նույնն են, մարդիկ նույն բանն են խոսում, որովհետև իր համար թվում է, թե նույնն է, բայց այդպես չի։ Երկրորդ նամակում Կորինթացիս 4-րդ գլխից կարդամ 3-րդ համարից մինչև 6-րդ համարը։ Իսկ եթե մեր ավետարանը ծածկված լինի, նա կորածների մեջ է ծածկված, որոնցում այս աշխարհի Աստվածը այն անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագե նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է, որովհետև մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին, և մեզ ձեր ծառաներ Հիսուսի համար, որովհետև Աստված, որ ասեց, թե խավարիցը լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքում։ Այս աշխարհի Աստված նկատի ունի սատանային, որ Աստված չէ, բայց այս աշխարհիկ մարդկանց համար է դարձել Աստված։ Իր խաբեությամբ, սուտ առաջնորդությամբ կարողանում է կառավարել։ Աստծո դիրքում նստել այդ մարդկանց կյանքի մեջ, սրտերի մտքերի մեջ։ Երբ որ լսում են ավետարանի խոսք, վարժված չեն նրանք մտածել Աստծո խոսքի վրա։ Խոսքի վրա մտածել, ուշադրություն դարձրեք, շատ մարդիկ դա տանջանք են համարում, այս ինչ դժվար է, էթում ենք հավաքույթ, այս եղբայրները խոսում են, ոնց որ մեզ առիթ տան աշխատելու, նստած տեղներս մտքով աշխատելու, այո, դժվար է,
բայց այս աշխատանքի մեջ մեծ արդյունք կա, օրհնություն քեզ համար։ Այդ աշխատելով դու լսելով, որը աստվածաշնչյան պատասխաններ են, հայտնություններ են պահելով քո սրտում, դու դառնում ես զորավոր հավատացյալ, հավասարակշռված մարդ։ Բայց այն մարդիկ, որոնք ուշադրություն չեն դարձնում Տիրոջ ավետարանին, Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը չի ծագի նրանց մեջ, այսինքն միտքը հասկանալի չի լինի, լույս ծագելը ո՞րն է։ Արևի լույսի մասին չի խոսքը, արևի լույսը այո առավոտ ծագեց, որը նպաստեց մեր շուրջը ծառու թուփ տեսնենք, մարդ տեսնենք։ Ավետարանի խոսքը լույսի պես միտքը, հասկացողություն Աստված քեզ տվեց, որ դու Աստծուն ճանաչես, բարին ու չարը ճանաչես, քո գնալու ճանապարհն հասկանաս։ Սա էլ մտքի լույս է, որը դու ավետարանի խոսքը, այս լույսը ընդունում ես հավատքով, ըմբռնելով, մտածելով այդ խորհուրդների վրա, բայց եթե վարժված չես մտածելուն, հոգնեցնող է քեզ համար, ոչինչ չի մնա, կլսես, բայց մոռացուկ լսող կլինես, չարը կտանի մտքից մարդու։ Եվ ասում է շատերի վրա քող կա, կարծես միտքը ծածկված ավետարանի խոսքը հասկանալու։ Քրիստոսի փառավոր ավետարանը 6-րդ համարում ասում է Աստծո փառքի գիտության լուսավորությունը։ Քրիստոս, որ Աստծո պատկերն է, նրա ավետարանը փառավոր ավետարան։ Եթե դու այդ ավետարանից կրթությունդ առնես, զորավոր կլինես, քո հավատքը ավետարանի խոսքի հիման վրա պիտի աճի։ Մարդը փոխվում է, չի կարող նույն տեղում մնալ։ Հավատացյալ մարդը ավետարանի խոսքով կրթվեց, նա ավելի է մեծանում, զորանում։ Պողոս առաքյալն ասում է, մենք մեր անձերը չենք քարոզում, քարոզել ճանաչեցնել։ Մեր անձերը չենք ձեզ ճանաչեցնում։ Մենք ճանաչեցնում ենք ձեզ Քրիստոսին։ Իսկ մեր մասին սա ենք ձեզ ճանաչեցնում, որ մենք Քրիստոսի ծառաներն ենք։ Ճանաչեցնում ենք մենք Քրիստոսին։ Մենք ճանաչեցնում ենք ձեզ Աստծուն։ Աստծո փառքի գիտություն, այսինքն մի գիտություն, որով քո աչքին ավելի հայտնի է լինում ով է եւ ինչպիսին է Աստված։ Մի գիտություն Աստծո մասին, որ Աստծո փառքի մասին է խոսում։ Նա ամենագետ է, փառք է սա։ Նա ամենաիմաստունն է, սա փառք է։ Հայտնի է լինում քեզ ով է Աստված։ Ամենուրեք է Աստված։ Ամենուրեք։ Ծածկված չի նրանից ոչինչ։ Սա Աստծո փառավոր մեծությունն է, ավետարանով այդ գիտությունը ստանալով դու ճանաչում ես Աստծուն։ Աստծուն ճանաչելով, թեև դու տեսնում ես ավելի եւ ավելի քո փոքրությունը, բայց որ գիտես Աստված քեզ սիրում է ու քեզ հետ է, ավելի զորավոր ես քեզ զգում։ Կարողանում ես այն անմիտ, սուտ, վախեցնող մտքերին հեշտությամբ հաղթել։ Հեշտությամբ, ստրեսներին հաղթել, պիտի վարժվեք Աստծո խոսքի վրա մտածելուն, ձեր անձերի վրա պիտի աշխատեք, եթե ուզում եք հոգեորապես աճել, Քրիստոսին նմանվել։ Դա ավետարանի խոսքի վրա մտածելու այս վարժանքն է ճանապարհը։ Ուրեմն մի հարց տվեցին ազգականներից հետ որ խոսում ենք, ասում եք լսեցիք ինչ էր ասվում։ Զատկի տոնին Աստված մեզ զատեց, առանձնացրեց այս աշխարհից։ Ֆիզիկապես այս աշխարհի մեջ ենք։ Վերլուծում ես լսածդ։ Պատմում էր եղբայրը Զատկի տոնի մասին, այդ պատմվածքի մասին քո հետ կապված հարց կար։ Դու մտածեցիր, թեկուզ մարմնով այս աշխարհի մարդկանց մեջ ես ապրում, բայց Քրիստոսով պատկանում ես Աստծուն, զատված ես Աստծո համար։ Դու տոն ես կատարում, որ Քրիստոսի այդյուն գնով գնված եմ։ Մտածեցիք այս խոսքերի վրա, որ պատկերացնում եք հարազատներս ասում են նույն բանն ենք լսում։ Շատ տխրեցի։ Ուզեցի շատ բաներ կա, որ դուք չնկատեցիք, որ պահեիք ձեր սրտում։
Հիշեք Սերմնացանի առակում, երբ որ մեկնում էր Սերմնացանի առակը, Տեր Հիսուսը, ասում է սերմը դա խոսքն է Աստծո։ Այն սիրտ ունեցողները, դա գրված է Ղուկաս ավետանի 8-րդ գլխի 11 համարից 11-12-ը կարդամ միայն, առակն այս է, սերմն Աստծո խոսքն է, ճանապարհի մոտինն էլ նրանք են, որ լսում են, եւ հետո սատանան գալիս է եւ խոսքը նրանց սրտից հանում է, որ չհավատան եւ չփրկվեն։ Պատկերացնում եք, լսեցին խոսքը, բայց իրենց սրտում տեղ չգտավ։ Այդ ինչպես պիտի իրենց հասկացողության մեջ սիրտ կարծես մտքի պահեստ, հա? Ոնց պիտի այդ խոսքը տեղ գտներ։ Մտածելու ճանապարհով, ընդունելով այդ միտքը։ Եթե չընդունեց, չհավատաց ու չփրկվեց, սատանան գողացավ։ Կարողացավ գողատնալ նաև այլ կերպերով, ստեղծելով մյուս տեսակ հողերի, սրտերի հետ, ստեղծելով այլ իրավիճակներ, միտեղ սերմն կա, որ քարքարոտ էր, հող կար, որոշակի փխրուն հող էր, արագ ծլեց, բայց հողի շերտը հաս չէր արեգակը, այսինքն նեղություն եւ հալածանք որ եղավ, հեշտությամբ թողեց, ինչ որ դժվարություններ պիտի հաղթահարել, չէ, հեշտ ճանապարհն եմ ես ընտրում, լայն ճանապարհն եմ ես ընտրում, այդ խոսքը պտուղ չտվեց, այդ ճանապարհով հակառակորդը տարավ, մեկ այլ մարդկանց սրտում, որ հոգսեր, հարստանալու փափակ, զվարճություններ, հանգիստ փնտրելու, սենց այլ եւ այլ զվարճանքների փափակ, եւ խեղդվեց սերմը, ժամանակ չունեցավ մտածելու Աստծո խոսքի վրա, տեղ չգտավ իր մտքի պահեստում, որը պիտի պտուղ տար, տեղ չգտավ, թեև փառավոր ավետարանը Քրիստոսի հասավ իրեն, բայց պտուղ չտվեց։ Կողոսացիս նամակում առաքյալը այսպիսի խոսք է ասում, 20 համարից մինչև 23-ը կարդամ, Կողոսացիս նամակի առաջին գլխի 20-ից 23-ը։ Քրիստոսով Աստված ամենին հաշտեցրեց իրեն հետ, խաղաղություն անելով նրա ձեռով, նրա խաչի այջունովը, թե երկրիս վրա, թե երկնքում լինողներին, այսինքն այս մինչ Քրիստոսի մարմնով հայտնվելը, շատ մարդիկ հավատալով այդ խոստմանը Քրիստոսի աշխարհ գալու, իրենց հավատի չափով Աստծուն լսելով, հնազանդվելով, փրկվեցին, երկինք մտան, իրենց փրկության գործը խոստացածը կատարեց Քրիստոս, երբ որ եկավ խաչվեց, իրեն մարմնով հայտնվելուց առաջ լինողների համար էլ, իրենով էր փրկությունը, հաշտեցրեց սուրբ երամիասնության հետ մարդուն, եւ իրեն աշխարհ գալուց, մարմնով աշխարհ գալուց հետո էլ լինողների համար, միջև վերջին մարդու, Ադամից միջև վերջին մարդու համար, իր խաչի գործով եղավ հաշտության պատճառ, իր չարչարանքների հաշվին։ Եվ ձեզ էլ, որ մի ժամանակ օտարացած եւ թշնամի եք մտքով չար գործերում, հիմա հաշտեցրեց իրեն մսեղեն մարմնի մեջ իր մահի ձեռովը, որ ձեզ սուրբ եւ անբիծ եւ անարատ կանգնեցնե իր առաջին, եթե հավատքի մեջ հաստատված, հիմնված եւ հաստատված մնաք, եւ առանց շարժվելու այն ավետարանի հույսից, որ լսեցիք։ Շարունակեք դարձնում։ Մենք բոլորս էլ մեր կյանքով, ապրելակերպով, մտածմունքներով այնպիսի ընթացք ունենք, որ թշնամի ենք արել մեզ Աստծուն։ Քրիստոսի չարչարանքների հաշվին արժանացանք ողորմության, որ այդ թշնամությունը վեր առնվի, եւ մենք բարեկամ ունենանք, Արարիչ Աստված մեզ հարազատ, բարեկամ, եւ ոչ միայն բարեկամ, այլ սրբության տանի մեզ, լինենք անբիծ, լինենք անարատ,
Բայց այս ամենը լինելու, այս բարիքներին հասնելու ընթացքի ճանապարհը սա է, հավատքի ճանապարհը, ավետարանի խոսքին հավատալը։ Եթե ավետարանի լույսից չշեղվեք, մտածեք ձեր լսածների վրա, աշխատեք ձեր անձերի վրա, կրթեք ինքներդ ձեզ։ Շատերն են գնում դպրոց, շատ երեխաներ, առավոտ որ ելնեք նայեք, մի բազմություն է գնում դպրոց, ամեն անգամ թորնիկիս, որ ճանապարհում եմ, ասում եմ, այս բազմությունը, որ գնում է դպրոց, հո բոլորը չեն աշակերտ։ Բոլորին էլ կոչում են աշակերտ, բայց իրականում բոլորը չեն աշակերտ։ Այնտեղ շատ քիչ աշակերտներ կան, շատ քիչ սովորողներ կան։ Հիմա այդպես չլինի մեր մեջ։ Մեծ թվով հավաքվենք, բայց որպես Քրիստոսի աշակերտներ, շատ քիչ քանակի մարդ լինի, որ աշխատում է իր վրա, Աստծո ավետարանի խոսքերը լսելու վրա մտածում է, որ այդ Աստված պարգևել է մեզ հասկացողություն, այդ խոսքի միտքը հասկացել ենք, խաչի գործի իմաստը, լույս ծագեց մեր սրտերում, իմաստը հասկացանք, լույս հասկացողություն, դա նկատի ունի, հասկացանք, բայց շարունակել է պետք, լսած կրթությունը պահել է պետք, անողը առաջին հերթին մենք ենք։ Շատ խմբեր կան, որտեղ ժողովուրդը ոչ թե ավետարանի կրթություն է լսում, այլ շոու, ոգևորող խոսքեր, ոչ թե Քրիստոսին ճանաչեցնող, նույնիսկ Քրիստոսին մոռացնող, բայց շոու, ոգևորող, իբրև մարդուն մղում են ուժեղ հավատա, ուժեղ հավատքը, մեծ հավատքը, ավետարանի խոսքի իման վրա է, բայց այնտեղի այդ շատ խմբերում ոգևորության հիման վրա է, որի հիմքում խոսք չկա, Աստծո մասին հայտնություն չկա, Քրիստոսի խաչի գործի ծածկված կողմերի բացահայտում չկա, այդ մարդը ինչպես տեսնի խաչի գործից բխող օրհնություններ, ինչպես պիտի սրբության հասնի, անավելի անառատ լինի, իր հավատքը ինչի հիման վրա պիտի մեծանա, ավետարանի խոսքն է, բայց այնտեղ շոուն է, շոուրին լսելուն վարժված մարդիկ մտածելու կարողությունից զրկվում են, երբ որ հայտնվում են միտեղ, որ բացատրում են, ավետարանի խոսք խոսում, մտածելու պատճառ են տալիս, հոգնում են, իրենց այդ անվարժ լինելը համարում են, որ քարոզողն Աստծով չի խոսում, Սուրբ Հոգուց չի, որովհետև հոգնեցի, ին վրա թմրություն եկավ ասում է, այո, կարող է մարդը օդի ծանրությունից թմրի, հոգնածությունից թմրի, բայց կա թմրություն, որ ինք վարժված չի լսելու, դրանից է, ամենը չի նույն պատճառով կարող է լինել թմրությունը, մարդիկ ասում են, քարոզիչը ոգևորող չէր խոսում, են շոուի ռեկլամները չկային, դրա համար լսելը դժվար էր, մտածելուն վարժված չի, կրթվելուն վարժված չի, գողացել են այն շնորհած Աստծուց պարգևը, որ տվել է մարդուն Աստված, կարող ես դու մտածել, և քո մտածելու կարողությունը կարա զարգանա, որքան որ դա գործի դնես, Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, սա այս կարողությունը մեծ օրհնություն է, և մենք այդ կարողությամբ է, որ Քրիստոսին ճանաչում ենք, եթե հավատքի մեջ հիմնված և հաստատ մնաք, առանց շարժվելու այն ավետարանի լույսիցը, որ լսեցիք, թող օրհնի մեզ Տերը, մեր լսած բաների վրա մտածենք և հաստատ մնանք, Աստված օրհնի, աղոթք անենք։